Հաշվելով, որ դրա գրողի հարավորությունը չունեցան լուսաբանել հանրային հետաքրքրություն ունեցող այս գործը, կխնդրեմ դուք մանրամասներ ներկայացնեք նիստից, պաստորեն ինքնաբացատրի միջնորդություն ներկայացրեք, կխնդրեմ նաև հեռուստադիտողների համար նշեք միջնորդության հիմքերը։ Մինչև իմ ու այս դատական գործի մասին ընդհանրապես խոսելը, ես քաջ գիտակցում եմ, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում շատ ավելի էքզիստենցիալ ծանր խնդիրներ կան եւ մի պետություն, որի տարածքային ամբողջականությունը խախտված է, որպես պետության կարևոր հատկանիշներից մեկը, մի պետություն, որի հայրենակիցները սովամահության եզրին են, այն մյուսներին Բաքվի բանտերում տանջամահ են անում եւ ամեն օր չգիտես որ ճանապարհով անցնես Հայաստանի, որ գերի չընկնես։ Ես շատ լավ հասկանում եմ, որ Ալեն Սիմոնյանի եւ Աննա Մկրտչյանի գործը քաղաքացիական այդ առաջին անհրաժեշտության քննարկման թեմաներից չէ, բայց փաստը մնում է փաստ, որ երկրում իրավիճակն այնպիսին է, ինչպիսին, որ իշխանությունն է, իսկ մեր իշխանությունը ես մակարդակիա, դե հիմա ինչ արած։ Գործի հետ կապած 4-րդ դատական նիստն է, կարծեմ, փորձում ենք գտնել Ալեն Սիմոնյանի պատիվը եւ արժանապատվությունը։ Ես նորից խնդրում եմ, օգտվելով նաեւ ձեր ռեսուրսից, հարգելի քաղաքացիներ, եթե որևէ մեկը գիտի, թե որտեղ է գտնվում Ալեն Սիմոնյանի պատիվը, որտեղ է գտնվում Ալեն Սիմոնյանի արժանապատվությունը, խնդրում եմ, եթե գիտեք դրանց գտնվելու վայրի մասին որևէ տեղեկություններ, գնացեք, գտեք այդ պատիվն ու արժանապատվությունը, տարեք դրեք դավաճան Ալենի դրան դիմաց, դուրը թակեք, միգուցե բացեն, եթե չբացեն, դրեք այդ դիմացը դրան դիմացի շորի տակ, չգիտեմ, երևի պետք կլինի կգան կվերցնեն։ Ինձ մոտ չի Ալեն Սիմոնյանի պատիվը եւ արժանապատվությունը։ Իսկ եթե այս գործի սահմաններից էլ դուրս գանք, ընդհանուր առմամբ հասկանանք, թե Ալեն Սիմոնյանի վարքագիծը ինչ տրամաբանական եզրահանգումների ա բերում վերջին օրերին, ապա այդ եզրահանգումը կլինի մեկը. Ալեն Սիմոնյանը, քանի որ ինձնից պատիվ եւ արժանապատվություն ա պահանջում, այսինքն այդ արժանապատվությունից զուրկ, այլևս նաեւ ջրված մի մարդ ա, վերջին օրին այո, այտենց ջրել էին իրան, իսկ մենք գիտենք, որ այդ խոնավ իրավիճակի մեջ գտնվող ցանկացած երևույթ հակում ունի փտելու։ Հիմա հույս ունենանք, որ այդ իրավիճակից գոնե Ալեն Սիմոնյանը մի կերպ կկարողանա դուրս գալ։ Դատական գործի մասին 92 բառ ասեմ, ավարտեմ։ Ես շատ լավ հասկանում եմ հիմա դատավոր ինչ իրավիճակում է։ Մի կողմից Կայն Անդրեասյանն է, որ ասում է ինչ ուզեմ ենել կանեմ Նիկոլի նկարին նայելով, մյուս կողմից Գրիգոր Մինասյանն է, որ ասում է Կայն Անդրեասյանը ում հետ կապած ինչ ուզում է, աուն ազգանուն ասում է ես մուտք եմ անում դիմումը բարձրագույն դատական խորհուրդ։ Մենք բազմաթիվ տենց դեպքեր ենք տեսել, որ ուղղակի արդարացան նախարարության միջնորդությունը ավտոմատ կերպով հաստատում է բարձրագույն դատական խորհուրդ, այսինքն դատավորներին շատ դեպքերում հնարավորություն չեն տալիս ներկա գտնվելու իրենց կարգապահական պատասխանատվության ենթական նիստի մասնակցությունը եւ որևէ կերպ ապահովելու իրենց գոնե շահերի ձևական իմաստով իրացումը։ Հիմա այս դատավորը ինչ ելք է մնում այս դատավորը։ Այս դատավորին մնում է հլու հնազանդ կատարել, ոնց որ Նիկոլենք էին ասում, չէ՞, Նիկոլներ ասում, այդ որ մի դատավորն է, որ իմ ասածը պետք է չանի։ Հիմա այս արտահայտությունից արդյոք արտահայտությունից հետո արդյոք կարելի է դատանից պահանջել այնպիսի խիզախության չափիչ, որը անգամ դատական օրենսդիրք համանրադրական օրենքը չի սահմանում, որովհետև այո, դատավորը պիտի լինի անկախ, դատավորը պիտի լինի անաչառ, բայց որևէտե խիզախության մասին գրված չի եւ այդ ակնհայտ է, որ այսօր աշխատելու համար սրանց հետ պետք է խիզախության չափիչ եւ այդ խիզախության չափիչից ուղղակի ազատելու դատարանին ես միջնորդել եմ, որպեսզի ինքը այս խիստ քաղաքական գործը, որը կապ չունի արդարադատության եւ արդարադատական համակարգի հետ, իր մասնակցությունը ուղղակի այս գործին չեզոքացնի։ Ես կարծում լավ հնարավորություն եմ տվել դատանին եւ դատան այդ հնարավորությունից պիտի օգտվի։ Դուք խոսեցիք նաեւ Ալեն Սիմոնյանի վերջին օրերի վարքագծից, մենք տեսնում ենք, տեսեք, ձեր արտահայտություններից հետո որոշել է դիմել դատարան եւ այլը, բայց ասում եմ Զախարովան թող իր դարդերով տապակվի իմակարգակի նաեւ արձակարգողարուի է եւ այլը։ Այս մարդու վարքագծը ինչ հետևանքներ կարող է ունենալ առհասարակ ռազմավարական նաև դաշնակցի հարաբերությունների մասով։ Դուք միայն այդ մի դրվագն եք շեշտում, մարդու Հայաստանի քաղաքացու հայի վրա թքելը, թիկնապահներով իրան անշարժացնելու հրաման տալը, ազգային ժողովում կանանց նկատմամբ բռնություն գործադրելու խրախուսելը, ՊՊՑ աշխատողների կողմից այդ վարքագիծը, թե լրագրողների նկատմամբ կիրառվել, թե կին պատգամավորների նկատմամբ, այսինքն իրա
Մակարդակի մասին խոսել երևի մենք չպետք է խոսենք, այդ փաստերը պետք է դնենք իրար հետևից ու Հայաստանի քաղաքացիներն ու հանրությունը իմ ջայլոց շատ դեպքերում նաև այդ բարձրաձայնումները իր հասցեին անում են։ Գիտեք, մի շատ հետաքրքիր բան կա այստեղ, Ալեն Սիմոնյանի ու Զախարովայի հարաբերությունների մեջ ամենևին չմտնելով, մի շատ կարևոր հարց կա, այդ մարդիկ նաև գալիս էին Հայաստանում իշխանությունը զավթելու հետևյալ տրամաբանության մեջ, որ իրավահավասարությունը նախկին իշխանություններն իբր կանանց իրավունքներին բավարար ուշադրություն չէին դարձնում։ Դուք հասկանում եք ինքն ինչ ասել, ինքը փորձել է նվաստացնել այն կանանց, ովքեր աշխատում են քարտուղարի պաշտոնում, այլ բանա, որ Զախարովան այդ քարտուղարի պաշտոնի հետ կապ չունի, ինքը այդքան ուղղակի գիտելիք էլ չունի, որ դա հասկանա, բայց ինչևէ, փորձել են նվաստացնել սեռական պատկանելության հիմքով կանանց գործունեությունը։ Ստեղ այս երկրում բազմաթիվ իրավապաշտպաններ կային ժամանակին, որ պաշտոնյա էին ման գալիս, որ կանանց իրավունքների հետ կապված մի հատ խախտում, որոշ դեպքերում արդարացի, որոշ դեպքերում ոչ, փաթաթեին այդ պաշտոնյաների եւ ամբողջ իշխանության, մինչեւ նախագահ հասնում էր այդ կանանց իրավունքների խախտման բուրգը իբր թե։ Հիմա ազգային ժողովի նախագահի պաշտոնու վերընգածը ասել է կանանց նկատմամբ ակնհայտ խտրականություն դրսևորելը, ոչ մի ծպտուն չկա, ոչ ՀԿ-ներից, ոչ իրավապաշտպաններից։ Երկրներում այն երկրները, որոնք իրանք ձգտում են իրանք ժողովրդավարության կեղծ բաստիոններով, այնտեղ պաշտոնյան կնոջ նկատմամբ դրսևորած արհամարանքի, ել չեմ ասում նման անհարգանքի պարագայում, ուղղակի հրաժարական կտար ու կգնար։ Դե այս մարդուց դու պատկերացրեք, ինչ ա ուզում ինքը այս դատարանից եւ ընդհանրապես ինչ տրամաբանության բա ուզում ինքը իր պաշտոնը վայելի այս երկրում։ Իգի Մկրտչյան, դու փաստորեն հետ առումով պատասխանեցիք, բայց դու փոքր ավելի մանրակրկիտ։ Դու դեր դեմ հայց են ներկայացրել մի անձ, որը ժամանակ առ ժամանակ հայտնվում է սկանդալային պատմությունների մեջ, ասենք օրինակ փողոցի անձնելով մեր քաղաքացիները շատ հանգիստ չեն կարողանում նրանց օգնել, որ նա մտում են դավաճան բառը։ Ինքն էլ թքում է քաղաքացու դեմքում, լինելով ազգային ժողովով ընկածիով կանալի պաշտոն, հա, զբաղեցնելով։ Հետո նրա վրա ջուր են լցնում, հետո ինքը արտաքին քաղաքականություն քաղաքական, հա, հարթության մեջ արդեն իսկ ասացի պրոֆետի իմաստով ոչ կոռեկտ հայտարարություններ են հնչեցվում։ Հիմա այդ անձի հետ, սկանդալային անձի հետ դուք մտնում եք ոչ ձեր կամքով իհարկե դատական քաշքշուկի մեջ։ Ինչ պիտի ակնկալեք այս ընթացքից, երբ որ մենք նաև իրականում գործ ունենք ոչ արդար արդարադատության հետ, ձեր ակնկալիքները այս ընթացքում։ Ես կարծում դատական նիստի ներկա գտնվելով դուք ակնհայտ տեսակ, որ ակնկալիք չկա, բայց այն, որ ցանկացած տեղ իրենց պիտի ցույց տալ, որ իրենք չեն, որ պիտի թելադրեն, թե ինչ լինի, գիտեք ինչի չեն թողում, որպեսզի տեսախցիկները ներս գան, որովհետև պիտի արագ-արագ շփթփ ստանան այդ դատական ակտը, իրենց թվում է դատական ակտին ինչ-որ բանով զսպելու կամ կաշկանդելու է, անկախ դրա բովանդակությունից, դա որևէ ազդեցություն չի ունենալու։ Ես կարծում եմ այս իմ միգուցե կարճ ժամանակահատվածը գործունեության հիմք տվել է ինձ ասելու ու նաև ձեզ հավատալու իմ ասացին, որ ապացույցն է նրա իմ վարքագիծը, որ որևէ կերպ ինձ կաշկանդել հնարավոր չի, այն էլ քաղաքացիական գործով կայացրած վճռով կամ այդ վճռի բովանդակությամբ, իհարկե ոչ, բայց ներս չեն թողում ձեզ, որպեսզի հանրությունը եւս մի անգամ չիմանա, թե սրանք իրենց ներկայացուցիչների ամբողջ ծավալով որքան փոքրոքի են, որքան կարևորում են սեփական անձը եւ այն պաշտոնը, որին հայտնվել են, որպեսզի հասարակությունը անգամ հնարավորություն չունենա հրապարակային դրմբաց դատական նիստում, որը քաղաքացական դատավարության օրենսգրքով, դատական օրենսգրքով որևէ կերպ նախատեսված չի, որ այս նիստը դրմփակա։ Այստեղ ոչ պետական գաղտնիք կա, ոչ անձնական գաղտնիք կա, սա հրապարակային նիստ է, եւ ցանկացած քաղաքացի կարող է գա ու ներկա գտնվի։ Հետևաբար այդ միջնորդավորված ներկայությունն անգամ ձեր միջոցով, լրատվամիջոցների միջոցով իրենք ցանկանում են կանխել եւ որևէ կերպ հնարավորություն չտալ այդ ճշմարտության բացահայտման։ Ես հասկանում եմ, որ Ալեն Սիմոնյանը ամեն անգամ ընկնում է տվայի տանկերի եւ ջղաձգումների մեջ, երբ որ սպասում է, թե մի անգամ եւ պիտի նիստ լինի, երբ պիտի ես էլ իր վերաբերյալ որոշակի արտահայտություններ անեմ, ոչինչ, տենց է, եթե հայց ես ներկայացնում, պիտի իմանաս, որ նաեւ հետևանքը սայա լինելու։ Իսկ ինչի՞ Ախր ես մարդ եմ, ով որ չգիտեմ, ինչու ինքն իրեն վերադրել, որ նա հետեւյալ ձեր խոսքը, այն հայերիկը, որը վաճառել է ակնա, ոնց հետաքրքիր է, հա, ինչու է հենց կարող ենք ինչ-որ բան գիտի, որ մենք չգիտենք, բայց ես նորից եմ ուզում ասել, ամեն դատական նիստից հետո ասում ամենայն լրջությամբ եւ անկեղծությամբ, ես չգիտեմ որտեղ է Ալեն Սիմոնյանի պատիվն ու արժանապատվությունը, ես խորապես համոզված եմ, որ
Datacan arțianele Hayastani Hanrapetutyunum tsankatsats datan chi karogh verakangnel martu pativ nu arjana patvutyune. Da kam ka vorpes martun anzin ambajan Երևույթ գործող, այո, հատկանիշ կամ չկա դա ուղղակի։ Մնացած ամեն ինչ կարտում մեկնաբանության ուղղակի ավելորդ։ Այս պահին փաստորեն Հայաստանի Վարչապետի շուրջը ում է ուղղակը կցանկանան որպես նաև քաղաքական դառնա, երբ ում այս պահին դեր ունեցողին հատկապես արտահայտությունների համատեքստում, երբ օրինակ Աննա Հակոբյանը մեկնում է Ուկրաինա հումանիտար բեռներով, երբ ակնհայտ հարցադրություններում հնչում են Ռուսաստանի հետ հարաբերությունները կասկածի տակ դնող հայտարարություններ եւ նմանատիպ բազմաթիվ այլ դրվագներ, եւ որքանով է սպահին ճիշտ նման դատական գործընթացների իրականացումը կամ ուշադրության առաջին կետ վերելը իշխանությունների կողմից։ Դե իշխանությունները ցանկացած բան ուզում են անել բացի իրական օրակարգին ներգրավելուց Հայաստանի քաղաքացիներին։ Հիմա այս լարումը աշխարհակահական, որ Նիկոլը իր ընտանիքի հետ, Էրատոյի հետ միասին փորձում է ստեղծել, միգուցե տպավորությունն է, որ ինչ որ ընտրել են, չգիտեմ, արևմտյան ուղղությունը հակառուսական բաներ են անում, կամ հետո կընտրեն ռուսական ուղղությունը հակառևմտյան ինչ որ քայլեր են անում, բայց ճշմարտությունն իրականությունը մի տեղ է։ Նիկոլ Փաշինյանից բացի Հայաստանը չի ունեցել մի ղեկավար, որը կլիզի ռուսի կոշիկը։ Նիկոլ Փաշինյանից բացի Հայաստանը չի ունեցել մի ղեկավար, որը կլիզի արևմուտքի կոշիկը եւ կզած կլինի այս երկու աշխարհակահական կենտրոնների առաջել։ Տպավորություն թող չստեղծվի, որ ինքը ինչ որ մի քաղաքականություն է ուզում իրականացնի վեկտորային, եւ այդտեղ խոչընդոտներ կան, չգիտեմ, հասարակության այլ ուժերի, ինչ որ տենց խորհրդավոր չէ, վերջերս հարցազրույցներ են տալի, բացարձակ խնդիրը աթոռի պահպանությունն է։ Այդ աթոռի պահպանությունն այդ ժամանակամիջոցում որ վեկտորի եւ որ կողմից կարողանում է ստանալ, թեքվում է դեպի այդ կողմը։ Ինչ վերաբերվում է Ուկրաինա Էրատոյի այցին, ուրեմն Ուկրաինան, ես ուղղակի հիշեցնեմ, հա, Ուկրաինան այդ որ պետություններ են, պետություններ, որը ֆոսֆորային զենքով այրում, վառում, մոխրացնում էր, հա, երիտասարդներին։ Ուկրաինան այն պետությունն է, որը անհամբեր սպասում էր, երբ պետք է Ադրբեջանը հաղթի, որ իր մայրաքաղաքը ամբողջությամբ լցնի Ադրբեջանին ողջունող եւ իր հաղթանակը փառաբանող պաստառներով եւ տարբեր պաշտոնյաների շուրթերից հնչող շնորհավորանքներով։ Ուկրաինան այն պետությունն է, որը անհամբեր սպասում էր հանգուցալուծման իրավիճակի, որ ի նշան հարգանքի թուրքերին իր ամբողջ երկիրը լցնի, որ Ղարաբաղն Ադրբեջան է պաստառներով։ Այ այս մարդկան Էրատոն, որը անգամ Ստեփանակերտի երեխաների նկատմամբ սոված մնացած երեխաների, առանց դեղորայք մնացած երեխաների նկատմամբ կարեկցանք հրապարակային չի հայտնում, գնացել է ուկրաինացի երեխաներին կարեկցանքի խոսքեր ասելու, ինչ որ նվերներ տալու։ Ես կարծում եմ այս փաստերի թվարկումը շատ ավելի կարևոր կարող է լինել, քան որևէ եզրակացության գալը։ Հայաստանում շատ վաղուց ավարտվել է, ես ամենայն պատասխանատվությամբ եւ իմ մեղավորության բաժին նաեւ գիտակցելով եմ ասում, շատ վաղուց ավարտվել է Էրատոյի եւ Դավաճան Նիկոլի քայլերի մեկնաբանման փուլը։ Մենք պիտի սկսենք սրանց հեռացման գործընթացը։ Մենք այլևս անելու ոչինչ չունենք, երբ որ ինձ ամեն անգամ հարց եք տալիս, փորձել մեկնաբանել, ես անկեղծ ասած սկսում եմ ինձ մեղավոր զգալ, որ դա մեր հասարակական իրականության մի մասն է, ես էլ ինչ որտեղ այո նաեւ պարտավորված եմ իրեն մեկնաբանել։ Հույս հայտնեմ, որ շատ կարճ ժամանակահատվածում այս խնդիրը մեր մեջ կլուծվի, ու մենք որպես պետություն ուղղակի Նիկոլի աթոռի կռվից եւ իր սարքած պալիգոնից ուղղակի վերականգնվենք որպես պետականություն։ Եկեք Գրչյան, նաեւ կառավարությունը հռոմի ստատուտով ղարկել է ազգային ժողով եւ առաջիկայում նաեւ պետք է այդ հարցը քննարկվի, արդյոք վավերացվելու է թե ոչ, բայց առանձին հայտարարություններ կան, որ ամեն դեպքում հնարավոր է վավերացվի։ Դուք որպես պատգամավոր ինչ դիրքորոշում ունեք ու ինչ ուտանգներ դա իրենից ներկայացնում։ Խմբակցության քվարկությունների հետ կապված ես կշարունակեմ, իհարկե ունեմ իմ կարծիքը եւ համոզմունքը, բայց մենք ֆրակցիայով ենք դա որոշում եւ ֆրակցիայի մակարդակով էլ դրա մասին կխոսենք, առաջ անցնելու ցանկություն չունեմ, բայց մի շատ պարզ բան եմ ուզում ասել։ Հռոմի ստատուտը Նիկոլը փորձում է ցույց տալ ինչ որ համարձակության, չգիտեմ, աշխարհակահաղական նշանակության տեսանկյունից։ Հռոմի ստատուտը մի շատ պարզ, եթե ուզում եք անգամ հակահայկական փաստաթղթի կարող է վերածվել մի պարզ պատճառով, որ Ադրբեջանը
կարող է վաղը մյուս օր մեր դեմ միջազգային դատարաններում հայց ներկայացնի, մեր ազգային հերոսներին մեզնից արտահանձնելու հնարավորություն ուզելով, եւ մենք պարտավոր ենք լինելու արտահանձնել, որովհետեւ ես կարծում եմ գաղտնիք չի, որ բոլոր արական սեռի ներկայացիչները Հայաստանի Հանրապետության, ովքեր օգնել են ազատագրել Արցախը, ովքեր ազատագրել են Արցախը, ովքեր շահել եւ պահել են երկու հայկական պետականություն, Ադրբեջանի թշնամիներն են։ Իսկ եթե այդ Ռոմի ստատուտի հիման վրա մենք պարտավորված եղանք այդ միջազգային դատարանների դատական ակտերը կատարելու, ինչ որ մեկի համար գաղտնիք է, որ Ադրբեջանը բոլոր միջազգային օղակներում կարողանում է, չգիտեմ ինչ բառ ասեմ, գումարով հարցեր լուծի, հա, տենց ուրիշ որակումներ չտամ, ինչ որ մեկը դրանում կասկածում է։ Ես հասկանում եմ, որ Նիկոլի համար դա նորմալ է, Արցախի հերոսներին, Հայաստանի հերոսներին, բոլորին արտահանձնի Ադրբեջանին ու տանի Բաքվի բանտերում այդ մարդիկ փտեն այնտեղ, բայց սրա մասին ով պիտի խոսի։ Հետևաբար այդ Նիկոլի աշխարհակաղակական օրակարգերը որքան որ թվացյալ առումով կարևոր են, այդքան էլ կեղծ են։ Այդ ողջ աշխարհակաղակական քաոսը հենց իր անձով է պայմանավորված միայն։